Չիկ նիրնազելի ու թակավորն ալեհեր, հայրը ինչպես մրայլ մի ամ, աղջիկ նանուշ մի լուսին, ամ ու լուսին իրար պարված դուրս են գալիս միասին։ Դու չես հասկանում, ինչ ես դուրս տալիս, իմ մաման ինձ եկեղեցում սպասում, այսկ իմ հայրը մահացել է։ Սուտա, էդ քո կյանքն է, քո ներկան ու անցալն է սուտ։